ժուրը սխալ գործունեության հետ հետևանքով ջրելոտի աղտոտման հետ է կապված։ Եվ մենք պետք է վերցնենք սովորական քաղցրահամ ջուր, ընդունենք որպես ջրելոտի ինչ-որ մի մաս, ընդհանրապես լիճ, գետ կամ ստորգետնյա ջուր, որ մենք խմում ենք հետո։ Հետո հատուկ սցենարներով որոշենք, թե որքան է աղտոտվում մեր ջրելոտը, և որոշենք այսպիսի պայմաններում կենդանի օրգանիզմը կգոյատևի, թե ոչ։ Իսկ ձուն ընդունում ենք որպես մեզ համար կենդանի օրգանիզմ, ցանկացած կենդանի օրգանիզմ համարում ձուն, դա հիմա սա այսպիսի ջուր է, մարդու քաղցրահամ ջուր է, ձուն դնում ենք մեջը, սուզվեց, այո, այսինքն օրգանիզմը նորմալ կարող է գոյատևել այսպիսի մաքուր ջրում։ Հիմա քննարկում ենք առաջին սցենարը, բռնի։ Նյութերի հետևանքով ավելացնել ևս 2 թեյի գդալ աղ, ավելացնել։ Փորձով մենք ցույց տվեցինք, որ մարդու ոչ ճիշտ տնտեսական գործունեությունը ազդեց ջրելոտի որակի վրա և ազդեց այնտեղ ապրող կենդանի օրգանիզմների որակի վրա։ Լավ, սա առաջին սցենարը, հիմա կարծում ենք երկրորդ սցենարը։ Բարեկամներ, շնորհիվ ավելացնենք ևս 2 թեյի գդալ աղ։ Մաքրենք մեր ճանապարհները աղով, ապա մենք այդ եղած աղը կլցվի մոտակա գետերի լճերի մեջ և դրա պատճառով է նրանք կենդանի օրգանիզմները ջրի մեջ կվերանան։ Ահա, լավ։ ջրային կենդանիներին և պետք է այնպեսի ճանապարհ ենք